Լավ տղեն դու չես։ Արա, հանգիստ։ Արա, հանգիստ, արա։ Երևանի Նոր Նորք վարչական շրջանի ղեկավար Տիգրան Տեր-Մարգարյանն իր աշխատակիցների հետ դաժանաբար ծեծի ենթարկել ակտիվիստ Արթուր Չախոյանին։ Չախոյանը որոշել էր հանդիպել Տեր-Մարգարյանին Նոր Նորք վարչական շրջանում աղմուկ հանած մանկապարտեզի և խաղահրապարակի կառուցման թեմայով։ Ոստիկանները թաղապետարանի շենքից բերման են ենթարկել միայն Չախոյանին, իսկ մյուս պաշտոնյաներին, մասնավորապես ծեծի մասնակից վարչական շրջանի ղեկավարին՝ ոչ։ Լրագրողների հետ զրույցում Տիգրան Տեր-Մարգարյանն ընդգծել է, իրեն պահել է այնպես, ինչպես կպահեր յուրաքանչյուր հայ տղամարդ։ Որոշ ժամանակ անց ակտիվիստին ոստիկանական բաժանմունքից շտապ օգնության մեքենայով տեղափոխել են Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Ես վարչական շրջանի ղեկավարից բացի լինելուց վարչական շրջանի ղեկավար, նաև տղա եմ։ Վարչական շրջանի ղեկավարին երբ որ գալիս են, հայհոյում են ու անվայել պահվածք են դրսևորում, այո, կարծում եմ ճիշտ եմ անում։ Թաղապետին։ Թաղապետը Մենք իմանանք։ Ժողովուրդ։ Ինչու օրինական երկրում, իրավապահ երկրում իրեն բերման չեն ենթարկել։ Սա պետություն է, սա երկիր է, և երկիրը պահում են, սիրում են, գուրգուրում են, փայփայում են, այո, երբեմն նաև բռունցքներով։ Ինչու իրեն բռունցքներով ծեծում են քաղաքացուն, Պահում են երկիրը, սա երկրի պետության, պետականության դեմ ուղղված սադրանքներ են, որը անում են պատվեր, մի րոպե վերջացնեմ խոսքս, ավարտեմ խոսքս։ Ես էլ կհարվածեմ։ Ես էլ զգուշացրել եմ։ Երբ ինձ կհարվածեն, ես կհարվածեմ։ Եթե չկարողանաք շատ հարվածել, դուք շատ Ես չեմ գնա սադրել և դրդել որևիցե բանի։ Հեռախոսով հայհոյելը ո՞վ է սադրել։ Հեռախոսով հայհոյանք Նախորդողներին ինչի՞ չեք անդրադառնում։ Իրեն ինչ-որ ուղղված բան ասել, Այո, կա, լավ նայեք, այո, կա։ Հայհոյել է Չախոյանը։ Դարձել, պաշտպանում եք, նա Այո, երկիրը պաշտպանում ենք սադրողների։